Արա դու լրիվ ոչ մի բան չես հասկանում։ Սահմանազատում որտեղ արվել է, Պետրոս։ Ասում ես Կիրանցում փաստաթուղթ կա։ Ինչ փաստաթուղթ կա։ Փաստաթուղթը վերաբերում է հանձնաժողովների կանոնակարգին։ Սահմանազատում հələ չի արվել։ Ուղղակի Կիրանցում Հայաստանի տարածքի հողերը առանց որևէ պայմանագրի հանձնվել են Ադրբեջանին։ Ինչ սահմանազատում կա Կիրան։ Բայց դու տեղյակ չես, որ այդ քո ասած սահմանազատումից հետո 2025 թվականի հունվարին Մեհեր Գրիգորյանը, Շահին Մուստաֆաևը հայտարարել են, որ սահմանազատումը պիտի սկսեն Հայաստան, Ադրբեջան, Վրաստան սահմանի վերևի կետից նոր սկսեն իջնել ներքև։ Բայց եթե այդ սահմանազատումը կա այդ 12 կիլոմետրը, էլ են վերևից ինչ են սկսում, նշանակում է այն վերևից պիտի սկսեն, հələ նոր գան հասնեն սրան։ Այսինքն այս հատվածում ոչ թե սահմանազատում է արվել, այլ այս հատվածում տարածքը առանց որևէ իրավական հիմքի հանձնվել է Ադրբեջանին։ Իսկ այն փաստաթուղթը, որ ասում ես փաստաթուղթ ստորագրվել է, դա ընդամենը Մեհեր Գրիգորյանի ու Շահին Մուստաֆաևի հանձնաժողովի աշխատակարգն է։